Ողջույն սիրելիներս, այսօր ձեզ եմ ներկայացնում կարկանդակի իմ տարբերակը։ Խմորի համար վերցրել եմ 500 մլ սենյակային ջուր, 2 թեթև գթալ խմորիչ, 1 ճաշի գթալ շաքարավազ, 1 թեյ գթալ աղ, 2 ճաշի գթալ բուսայուղ և 800 գրամ ալյուր։ Այս ամենը խառնել իրար և աստիճանաբար ավելացնել ալյուրը։ Ստանում ենք թեթև խմոր, ձեռքերին չկպչող։ Սիրելիներս, այս խմորը անհրաժեշտություն չունի տաք տեղ դնելու, կարող է մնալ սենյակային ջերմաստիճանում։ Խմորը պետք է թողնել 3 ժամ հասունանալու համար, ընթացքում կես ժամը 1-3 անգամ այդ ընթացքում պետք է խմորը ձեռքերը թռչելով իրար վրա բերել։ Ոնց որ ցույց եմ տալիս այս հոլովակում։ Սա առաջի հասունանալուց հետո է, անցել է կես ժամ ընդամենը։ Հիմա 3 տարբերակներն էլ ցույց կտամ ձեզ։ Սա արդեն երկրորդ անգամ է հասունացել։ Եվ հիմա ցույց կտամ երրորդ տարբերակը, ևս կես ժամ անց։ Այստեղ անցել է 1,5 ժամ։ Տեսեք, թե ինչ գեղեցիկ խմոր եմ ստացել։ Այս ամենը դնում ենք մի կողմ և անցնում ենք միջուկին։ Սոխարած եմ պատրաստում, լավ փափկելուց հետո ավելացնում եմ ցիտրոն։ Այս ամենի վրա ավելացնում եմ 1 ճաշի գթալ աղացած կարմիր պղպեղ և նախապես խաշված կարտոֆիլը։ Տրորում եմ և համեմում աղով։ Լավ խառնում եմ և սկսում եմ պատրաստել արդեն կարկանդակները։ Բուսայուղ եմ անում ձեռքերիս և թաղանթի վրա, այսպես գնդիկներ եմ պատրաստում և սկսում եմ ձևավորել կարկանդակները։ Սիրելիներս, շատ հաջող խմոր է սա, բացարձակ չի բացվում եփվելու ընթացքում։ 2 տարբերակով եմ պատրաստում։ Սա կարտոֆիլն է, մյուսը ուղղակի քերիչով անցկացրած պանրով եմ անում։ Այսպես գեղեցիկ կարկանդակները ձևավորելուց հետո սկսում եմ արդեն տապակել լավ տաքացված բուսայուղի մեջ։ Պատրաստելուց բացարձակ ալյուր չեմ օգտագործում։ Տեսեք, բուսայուղը ինչ մաքուր է մնում վերջում։ Այսպես 2 կողմից կարմրացնում ենք և մատուցում, սիրելիներս, բարի ախորժակ։